25000 շրջանավարտ այսօր դեռ վերջին զանգի ավանդական միջոցառման վերջին փորձն է անում, իսկ մի քանի օր հետո կնստի քննասեղանների առաջ։ 12 տարի դպրոցում սովորածը կստուգեն բուհ ընդունվելիս, բայց ինչպես ցույց են տալիս մեր հարցումները, շրջանավարտներից շատերն ու նաև նրանց ծնողները կասկածում են դպրոցի գիտելիքներին։ Հնարավոր է բուհ ընդունվել առանց պարապելու առանցքը, չէ՞։ Ինչ թվում է, հա։ Ինչու՞։ Դե փող կտանք, ընդունվեն։ Պիտի պարապեն, հիմա ով կընդունի։ Այսօրվա ակրթությունը չի տալիս են գիտելիքները, որի համաձայն երեխաները կարան ընդունեն, դրա համար է ստիպված գումարներ են ծախսում։ Ես ավարտել եմ դպրոցից անմիջապես, հանձնել եմ բուհի քննությունները և ընդունվել եմ։ Մեր ժամանակ կարող էին, երբ որ տասամյակ։ Միջև հիմա, որ դասարանա, 6-րդ է փոխվում, ես մաթեմատիկան կարող եմ օգնել, իսկ նոր ավարտած երեխեքը, աղջիկները, իրանց երեխեքին չեն կարողանում օգնել։ 23-ամյա Սևակը ավարտել է Մայր բուհի միջազգային հարաբերություններ բաժինը, անվճար է սովորել, բայց մինչ այդ մեծ գումարներ է ծախսել կրկնուսույցների մոտ պարապելու համար։ Կարծում եմ, որ անհնար է, այն ժամանակ անհնար էր առանց պարապելու ընդունվել, այդ ապակ դպրոցների համակարգը արդեն իմ ավարտելուց հետո ներմուծվեց, բայց ինչքան էլ հիմա ես էլ ծանոթներ ունեմ, ովքեր սովորում են ավակ դպրոցներում, էլի գիտեմ, որ իրենք կրկնուսույցների մոտ պարապում են։ Ստացած կրթությունից երիտասարդը գոհ է, սակայն կարծում է, որ հաջողության հասնելու համար միայն գիտելիքը բավարար չէ, մարտինքը պետք է պրպտող լինի, շեշտում է լավ կլիներ, որ բուհն ու աշխատաշուկան իրարից այսքան տարանջատված չլինեին։ Ուսանողները ավարտում են, թեկուզ կարմիր դիպլոմով, հետո մնում են այսպես ասած վակուումում, կապը չկա, միշտ պետք է գտնել ծանոթ։ Վերջին զանգը հնչելու է ոչ միայն 12-րդ դասարանն ավարտողների համար, 9-րդ դասարանցիները նույնպես հրաժեշտի միջոցառումներ են կազմակերպում, նրանք էլ ընտրության առջև են։ Գնալու եմ ավագ դպրոց, ֆիզմատի ավագ դպրոց, այն ավարտելուց հետո շարունակել եմ ուսումը բարձրակարգ ուսումնական հաստատությունում։ Որոշել եմ գնալ ինֆորմատիկայի քոլեջ տնտեսագիտական ուղղությամբ։ Վերջին զանգի օրերին հատկապես դպրոցներում դրամահավաքի թեման ավելի է սրվում։ Մեր աշակերտները դպրոց են հաճախում իրենց աշակերտական հագուստով, այդ աշակերտական հագուստով կբարձրանամ բեմ։ Ես լսել եմ, որ սցենարիստներ կան, ռեժիսորներ կան, մենք այդ բոլոր մասնագետները մենք ենք, դպրոցում ենք։ Այսինքն, մնաց ծաղիկներ, ծնողները ծաղիկներ կնվիրեն իրենց ուսուցիչներին։ Այլ դրամահավաքությունը արգելված է խստագույնս։ Իդեպ կրթության և գիտության նախարարն շնորհավորական ուղերձում կոչ է արել շրջանավարտներին ստացած գիտելիքներով տոնական դրամատրությամբ ու վճռականությամբ գնալ դեպի նվիրական երազանքների կատարում, այսինքն մասնագիտության ընտրություն։